Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 29, երեք թվի գրություն ու թվանշանով, կարդաթվերը և գրիր համապատասխան վանդակներում, 1, 2, 3, համապատասխան առարկաների քանակի պետք է գրենք, առաջինում 2, երկրորդում 3, երրորդում 3, չորրորդում 3, հինգերորդում 1. Առաջադրանք 2. Թող մնա այնքան պատկեր, որքան նշված է։ Պետք է ջնջենք առաջին օրինակի նման թողնելով այնքան, որքան նշված է թիվը վանդակում։ Առաջադրանք 3. Պարզի շրջանակները լրացնելու կարգը և շարունակիր։ 3 կետին գումարում ենք 1-ը, ստանում 4-ը գրում ներքևում, ապա 4 կետին գումարում ենք 1-ը և կանաչ վանդակում նկարում 5 կետ, ապա 5 կետին գումարում ենք 1-ը և կարմիր վանդակում նկարում 6 կետ։ Երկրորդը, 3 կետին գումարում ենք 2 կետը և ստանում 5, 5 կետին նկարում ենք ևս 2 կետ և ստանում 7 կետ, 7 կետին գումարում ենք 2 կետը և ստանում 9 կետ։ 1 կետին գումարում ենք 3 կետ, ստանում 4 կետ, 4 կետին գումարում ենք 3 կետ, ստանում ենք 7 կետ, ապա 7 կետին գումարում ենք ևս 3 կետ, ստանում ենք 10 կետ։ Առաջադրանք 4. Համեմատիր հատվածների երկարությունները, լրացրու վանդակները. Առաջինը 3, երկրորդը 2, երրորդը 1, չորրորդը 3. Առաջադրանք 5. Քո կարծիքով կա արդյոք օրինաչափության խախտում, եթե այո, ապա ուղիր այն. 10, 9, 8, 7, 6 և դարձյալ 6. Պետք է լիներ 5, որովհետև հետ հաշվարկենք կատարում, օրինաչափությունը դա էր. Կլիներ 5, 4, 3, 2, 1. Առաջադրանք 6. Աղվեսը կարող է ազատվել, եթե ճիշտ պատասխանի նապաստակների հարցերին. Եթե ցանկանում ես, օգնիր նրան, քանի գագաթ ունի եռանկյունը, 3, քանի կողմ ունի եռանկյունը, դարձյալ 3. Ինչ գույներով են նշված այս եռանկյան կողմերն ու գագաթները? Գագաթները կարմիր են, կողմերը կապույտ, մանուշակագույն և կանաչ։ Առաջադրանք 7. Գործնական աշխատանք, կառուցիր պատկերներից մեկը և տեղափոխելով մեկ հաշվեձողի կստացիր մյուսը։ Մեջտեղում գտնվող դեպի վեր ուղված զողիկը կիչեցնենք ներքև։ Առաջադրանք 8. Պարզիր օրինաչափությունը և շարունակիր։ 1, 2, 2, 3, 3, 3, այսինքն յուրաքանչյուր թվից գրված է այնքան, որքան թիվն է իր մեջ պարունակում միավոր։ Գրելու ենք 1 հատ 1, 2 հատ 2, 3 հատ 3։ Երկրորդ տողում գրելու ենք հակառակը 3 հատ 3, 2 հատ 2, 1 հատ 1։